1996 թվականից ես ճանգություն եմ ունեցել շատ հաճախ շփվել օղակների արքայի ու իրական լեգենդի հետ եւ նաեւ Տիկին Լիզայի հետ։ Մենք իրար հետ շատ կապված էինք, որովհետեւ Տիկին Լիզան իմ հայրենակիցն է ու այդպես ստացվել էր շատ ջերմ հարաբերություններ։ Ալբերտ Ազարյանին երկինք տարավ սերը։ Տիկին Լիզայի մահից հետո ինքը աչքերիս առջև հալչեց։ Ինքը գիտակցաբար գնաց երկինք միանալու այն միակ սիրելին, ում հետ շատ երկար ու գեղեցիկ ճանապարհ էր անցել։ Մի երազանքը չիրականացավ Ալբերտ Ազարյանի։ Շատ էր ուզում լինել երկիր մոլորակի ամենատարեց օլիմպիական չեմպիոնը։ Վերջին անգամ, երբ ծնունդին 92 ամյակին դեռ Տիկին Լիզան կար, երբ այդ ժամանակ գրկախառնվեցինք, զրուցեցինք, ասաց, որ մի անգլուհի կա, 100 նանց է, և եթե նա մահանա, ինքը կլինի ամենատարեց օլիմպիական չեմպիոնը։ Ափսոս, որ այդ երազանքը չիրականացավ, բայց ինքը լուրջ հետ կթողեց ոչ միայն Հայաստանի, այլ նաև աշխարհի պատմության մեջ։ Իր ազարյանական հայտնի խաչը դարեր կմնա ու մարդկանց կհիշեցնի այն դյուցազնին, այն ապոլոնին, այն կատարելության աստիճան ճիշտ դասավորված ու ճիշտ ապրող մարդուն, ով այդ խաչը առաջին անգամ արել է։ Չափազանց հայրենասեր, ամեն առաջին հերթին չափազանց հայրենասեր էր, որ մեզ բոլորիս համար շատ ուսուցողական էր։ Եվ չափազանց հայրենասեր լինելուց բացի նաև չափազանց սիրում էր իր աշխատանքը, մարմնամարզությունը, սպորտը, և ինքը իր ապրած կյանքով օրինակ էր մեր բոլորի համար և ընդհանրապես ողջ կարծում եմ հայ ժողովրդի համար, թե ինչպես պիտի սիրել երկիրը, ինչպես պիտի սիրել այն աշխատանքը, որով որ զբաղվում են։ Այդ դա մեզ փոխանցել է պարոն Ազարյանը, որ եթե զբաղվում ենք ինչ-որ աշխատանքով, ուրեմն պիտի նվիրվենք, և նվիրումով ուժերի ներածին չափով կարողանանք անել առավելագույնը այդ աշխատանքում, և այդ օրինակով մենք գնում ենք առաջ։ Ինչ հիշողություններ ունեք պարոն Ազարյանից, ամենալավ հուշերից մեկը մեր հետ կիսվեք։ Անկեղծ ասած, այս պահին կդժվարանա, որովհետև այսպես ամբողջ մտքերը խառնված են, որովհետև իսկապես թեկուզ տարիքը իր այնպիսին էր, որ, բայց միևնույնն է, մենք չափազանց կապված էինք իր հետ բոլորս, որովհետև ամեն օր առավոտյան մարզադպրոցում իրեն տեսնել, իր հետ խրոխտ կեցվածքով, իր հետ հպարտ կեցվածքով, իր հետ հաղթող տեսակով, այդ մեզ բոլորիս միշտ յուրաքանչյուր օր, յուրաքանչյուր ժամ ուժ է տվել, ոգևորել է, և չափազանց ծանր է մեզ համար, չափազանց, որովհետև ունենալ մեր կողքին նման անձնավորություն, դա իսկապես մեզ պատիվ է ու մեծ երջանկություն է մեզ համար։ Պարոն Ազարյանը ոչ միայն լավ մարդ էր, այլ նաև լավ ուսուցիչ սպորտի բնագավառում և ընդհանրապես կյանքում օրինակելի մարդ։ Մեր լեգենդը մեր բոլորի համար շատ անսովոր է, որ մտնելու ենք մարզադահլիճ ու իրեն չտեսնենք։ Ճիշտ է, հասկանալի է, որ ինքը տարիքով բավականին մեծ էր, բայց ամեն դեպքում մեր մեջ այնպիսի մի տապավորություն կար, որ մենք միշտ իրեն պետք է տեսնենք մարզադպրոցում։ Միայն լավ բաներ ենք վերցրել իրանից, լավը կարող ենք խոսել պարոն Ազարյանի մեր օղակների արքայի մասին։ Հուշերը բազմաթիվ են, բազմաթիվ, թե իր հումորները, թե իր մաղթանքները, թե իր սխալները ուղղելը, թե իր
մրցումներին միշտ ավելի պահանջկոտ, ավելի պահանջկոտնելը, իսկ հուշերը ամեն դրվագը հուշ է, իր հետ կապված ամեն դրվագը հուշ է, որովհետև յուրահատուկ բնավորության գծեր ուներ, նկատողության ինչ-որ տենց մեր համար անսովոր այսպեսի պահեր կային, բայց ամեն ինչ ընդունելի է եղել իր կողմից ու ամեն ինչը արվել է այնպես, ինչպես ինքն է պատկերացել, ինչպես ինքն է ուզել։ Խորհուրդ բոլորիս է տվել, այդպես որ հատուկ առանձնացնեմ ինչ-որ մի խորհուրդ չեմ կարող ասել, ուղղակի խորհուրդները հիմնականում կարող եմ սպորտի մարմնամարզության հետ կապել, բնավորության լավ գծեր ձևավորելը, միշտ հաղթողի հոգեբանություն ունենալը, միշտ ավելին ձգտելը ու այսպես։ Երկար տարիներ սպորտը, իմ ասենք սպորտային ասպարեզում լինելով, հնարավորություն եմ ունեցել ծանոթանալու, հնարավորություն եմ ունեցել իր հետ շփվելու և իրեն խորհուրդներով, իրեն անցած ճանապարհով շատ հզոր ազնվորություն է եղել պարոն Ազարյանը, իր մեծ հայ լինելով, իր հզոր հայ լինելով, իր հայ ճիշտ կերպարը ներկայացնելով հանրապետությունում, հանրապետությունից դուրս լինել երեք անգամ օլիմպիական խաղերի չեմպիոն և ամեն տեղ մենք հպարտացել ենք իր ճանապարհով, փորձել ենք գնալ, բարձր պահել մեր երագույնը։ Շնորհակալություն եմ հայտնում իմ բոլոր հայ սպորտի աշխարհին, բոլոր մեր հայությանը, որ մեծարել են պարոն Ազարյանին իր ապրած տարիների ընթացքում, իրոք մեծատար ազնվորություն, ամեն ինչով շատ հզոր, եղել ենք միասին բազմաթիվ միջազգային մրցումներում, հիշում եմ վերջին անգամ մեր հանդիպումը Փարիզում, օլիմպիական խաղերի ժամանակ, ես հպարտ եմ եղել, որ իր ձեռքն եմ սխմել և ցավարցում եմ ամբողջ ընտանիքին, հարազատներին, մեր ամբողջ սպորտի աշխարհին, որ կորցնում ենք դորսերեցին մեր պարոն Ազարյանին, մյուս կողմից էլ ուրախանում եմ, որ մարմնամարզության աշխարհը մեր հայ մարզիները իրեն հետերով, իրա ձեռագերով են գնում, ունենում ենք բազմաթիվ շատ համաշխարհային հաջողություններ, ասվածտա, որ այս ձեռագիրը այս իր ստորագրությունն ամբողջ աշխարհում տարածվի, շատ օրինակելի հզոր ազնվորություններ պարոն Ազարյանը, ինձ բախտ է վիճակվել իր հետ լինել աշխարհի տարբեր տեղերում։ Շնորհակալություն մեր հայությանը, որ միշտ մեծարել են, մեծարեն մեր մարզիրներին, մեծարեն, որովհետև մեծություններ են, որ չի կարելի մոռանալ։ շնորհակալություն բոլոր կազմակերպչական աշխատանքների համար, որ այս ձևի ճանապարհ ենք դնում պարոն Ազարյանին։ Համբերություն մեր ժողովրդին, նորից ցավակցություն մեր բոլորիս։